Իմ սիրելի հայացք, բարև ձեզ։ Այսօր առավոտյան ես ու Վահագը որոշեցինք բացահայտել Արագածոտնի մարզի աշտարակ խոշորացված համայնքին պատկանող տեղեր բնակավայրը։ Վահագ, դու ասում ես, որ տեղերում եղել ես։ Ուզում եմ ինձ ու հեռուստադիտողներին հետևորդներին պատմես, թե ինչ տպավորություններ ունես այս հրաշք բնակավայրի մասին։ Բարև ձեզ, շնորհակալ եմ նախ, որ ինձ հրավիրել եք այս հաղորդմանը։ Ես ասեմ, որ եղել եմ տեղերում ամռանը, ընկերներիս հետ այցելել ենք եկեղեցին։ Եկեղեցին նաև անվանում ունի դղեր, Դղերի վանք։ Հա, որովհետև ստեղ նախկինում եղել են խոտաբույսեր, որոնք բուժող հատկություն են ունեցել։ Ուրախ ես, որ եկել ես դղեր։ Երջանիկ եմ։ Սպասիկա, մանկությունս էի, հիշել չթողեցիր։ Փոքր ժամանակ ընկերներով, երեխեքով գնում էինք ու այսպիսի ծաղիկներ էինք հավաքում, զմայլվում, ուրախանում։ Տեղեր բնակավայրից հյուսիս, Պահլավունիներին պատկանող Ամբերտ ամրոցում 10-րդ դարում մշտապես կայազոր է պահվել։ Զինվորների ընտանիքները հոգնել էին խիստ կլիմայից, նոր բնակատեղի փնտրելու պատճառով ուղևորվել են դեպի հարավ։ Տեղերի տարածքը տեսնելով բացականչել են, լավ տեղեր են, այդտեղից էլ եկել է բնակավայրի անվանումը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ ենք, շնորհակալություն։ Դուք որտեղից եք։ Մենք գալիս ենք Բյուրականից։ Ինչու ձեր մտքով անցավ գաք տեղերի վանք։ Որտեղ սա մեզ հոգահարազատ է։ Դղերի ուխտը կա օգոստոսի 15-ին այն ժամանակ էլ են գալի։ Ու շատ ընդունված է մեր կողմից։ Դուք ապրում եք աշտարակ խոշորացված համայնքում։ Կուզենայի իմանալ համայնքապետի կատարած աշխատանքներից գոհ եք։ Հա, գոհ ենք։ Նու ասֆալտապատումներ, ընդեղ կան ճանապարհների բարեկարգում, հույսով ենք էլի փողոցներ կբարեկարգեն։ Մենք Բյուրականում եղել ենք ու աննման բնակավայր ունենք։ Հայաստանը ընդհանրապես աննման է, պետք է ուղղակի գնահատել եւ տեր կայնել։ Տեր լինել մեր արժեքներին։ Համուսահյանը լավ կասեր, բայց այդ տողերը ես չեմ արտասանում։ Ես ինչպես վեր կենամ գնամ, ախր ես ինչպես ուրիշ տեղ մնամ։ Ախր ուրիշ տեղ հայրեններ չկան։ Տիկին Սիլվա, դուք եք ձեր ամուսնուն ասում գնանք եկեղեցի թե ենք։ Այո, ես եմ ասում, շուտվանից էի խնդրում, չէր բերում։ Այսօր բերես, սա Հայաստանն իմացավ։ Այն ժամանակ, որ տրանսպորտը քիչ էր, մեքենաները քիչ էին, ուխտավորները ոտքով գալիս էին տարբեր գյուղերից։ Ես էլ եմ մի օր այդպես եկել ոտքով։ Բյուրականից ոտքով ձորով, այս ձորն ենք մտել, ոտքով բարձացել ենք, շատ տպավորիչ էր իմիջայլոց, միջև իմի հիշում եմ, նրանից հետո մեքենայով շատ ենք եկել, բայց այդ օրը շատ դժվար է մոռանալը։ Շնորհակալ ենք շատ, միշտ այսպես սիրով եղեք։ Շնորհակալություն։ Մենք էլ շատ ուրախ ենք, որ դուք երիտասարդությունը նվիրված է մեր հոգևոր արժեքներին։ Երբ նկարահանում էինք օրգով բնակավայրը, հեռվից տեսա տեղերի վանքը։ Ասացի Աստված իմ, կլինի մի օր մոտիկից տեսնեմ այդ հրաշքը, եւ այսօր այդ օրն է, հասանք պատմամշակութային այս գեղատեսիլ վայրը, որի համար ես խենթանում եմ, իրոք չեք պատկերացնի ինչքան շատ եմ սիրում ես մեր հին վանքերն ու եկեղեցիները, այնքան շատ, որ բառերով չեմ կարող դա ձեզ փոխանցել։ Եկեք վայելեք այս գեղեցկությունը, այս հրաշքը, սիրելիներս։ Տեղերի վանքը գտնվում է բնակավայրի բարձրադիր հատվածում։ Այն կառուցել է Արարատյան կողմնակալության կողմնակալ, իշխանած իշխան Վաչե առաջին Վաչուտյանի կինը, մամա Խաթունը, իսկ ճարտարապետը եղել է Աղբայրիկ վարդապետը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ, փառք Աստծո։ Ձեր անունը։ Ռիմա։ Ոնց են ձեզ դիմում։ Տեղերցի, դղերցի։ Դղրցու հարս եմ ավելի շուտ։ 15 տարի այստեղ գալիս եմ, ամեն կիրակի պատարակների են գալիս։
Փառք Աստծո, շատ լավ է։ Միջև այդ կեսուրս ա եղել, կեսուրից հետ ենք եկել։ Կեսուրս ա եղել աստեղի առաջի բարերարներից եկեղեցու։ Տիկին Ռիմա, ուզում եմ մի քիչ պատմեք ձեր առօրյայի մասին։ Առօրյան։ Ես դեպրոշյանում եմ մնում ամբողջ օրը։ Դե տանն եմ, չեմ աշխատում, բայց պարտադիր ամեն կիրակի տեղերում եմ։ Բայց այսօր Կիրակի չի։ Այսօր դե ավակ 5-շաբթի է այսօր։ Պետք է դիմավորենք մեր Հիսուս Քրիստոսին, ինքը հարություն պետք է առնի։ Այսօր յուղով օծեցին նրան, հեսա ոտքն լվա պետք է անի։ Իր առաքյալների ոտքերը պետք է լվացնի։ Պատրաստվում եք Սուրբ Հարության տոնին։ Հարության տոնին, այս շաբաթ կոչվում է ավակ շաբաթ։ Այդտեղ ամեն մի խոտը մի նշանակություն ունի։ Այստեղ դեղ է, այստեղից է առաջացել հենց անունը։ Խոտերը հավաքել են, բուժում են արել, դեղ է եղել այդ։ Դեղեր են բան արել, դեղ ասելով եղել է, հետո վերջում դեղ էր, անվանել են դեղեր։ Դեռ այդ խոտերից կա։ Այ որ խոտն էլ այստեղ բան են անում, բուժող հատկություն ունեն։ Ահա, այսինքն եթե մեր հայրենակիցները ունեն առողջական խնդիրներ, ապա իրենց բուժումը որոնեն տեղերում։ Խոտաբույսերի միջնորդությամբ բուժումը գտնեն։ Մեր եկեղեցին շատ հզոր է, շատ զույգեր եկել են, որ երեխաներ չեն ունեցել, իրանց սրտանց որ եկել են, իրանք ստեղից առանց դատարկ չեն գնացել, մի ավետումով գնացել են։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Փառք Աստծո, շատ լավ։ Դուք ինչպե՞ս եք։ Լավ եմ, քանի որ գտնվում եմ տեղերի վանքի տարածքում, զգում եմ Աստծո ներկայությունը։ Այո, այստեղ յուրաքանչյուր քրիստոնյա յուրովի է պատկերացնում իրեն, լրիվ առանձին զգացողություններ են։ Այստեղ Աստծո ներկայություն կա իրոք, ճիշտ եք դուք։ Դուք տեղերից եք։ Այո, ծնունդով տեղերից եմ, բայց չեմ ապրում այստեղ, քանի որ չկան ժամանակակից կյանքին հարմարավետ պայմաններ։ Չնայած գյուղապետը շատ լավ մարդ է եւ հուսանք կկարգավորի դպրոցի, խանութներ եւ այլ մնացած կյանքին անհրաժեշտ կարիքները։ Այսինքն դպրոց չկա գյուղում, մանկապարտեզ չկա։ Մանկապարտեզ, դպրոց, ոչ մի այդպես պետական կառույց գրեթե չկա, ոչ մի բան։ Մշակույթի տուն։ Չէ, ոչ մի բան։ Իսկ բնակիչներ գոնե կան։ Բնակիչներ կան շատ քիչ, մշտական բնակիչները քիչ են, որոնք պահպանում են դարպասները մեր գյուղի, միշտ այցելում ենք իրենց, բայց հիմնական մնացողները, օրինակ երեխաներ ունեցողները չեն կարող մնալ, որտեղ կրթությունը պետք երեխաներն ու այլ պարագաներ, որ այստեղ չես ձեռք բերի։ Վազգեն ջան, քանի որ տեղերի հետ կապված եք, ասեք, ինչ ավանդույթներ, սովորույթներ կան այստեղ։ Ավանդույթներ, երևի ամենամեծ ավանդույթը այստեղ, որ համազգային է, բայց հատկապես այստեղ մի այլ կարգի է տոնվում Աստվածամոր վերափոխման տոնը, որ նաև այս վանքի ուխտի օրն է, արդեն 1 օր շուտ մարդիկ գալիս այստեղ հաստատվում, տարբեր բոլոր տները գրեթե լիքն են հյուրերով, ամբողջ ազգություններով հավաքվում, մատաղներ, կերոխում եւ սպասում են Սուրբ Պատարագին Տիրամոր վերափոխման, ասում ենք դղերի ուխտի օր եւ մեծ շուկով են նշվում այդ օրը, երեխաները երևի այսպես ամանորին այդպես չեն սպասում, ինչպես այդ օրը եւ բոլորս, մեր ամենասիրված տոնն է։ Օգոստոս ամսվա մեջ է, չէ՞։ Այո, օգոստոսի 2-րդ կիրակին։ Իսկ բնակիչները հիմնականում տեղյակ ինչով են զբաղվում այստեղ։ Այստեղ երևի այլ բանով չկարողանա զբաղվել, եթե ոչ անասնապահություն, գյուղատնտեսություն, դե կան, ասես, տարբեր օբյեկտներ, հյուրանոցներ, հյուրատներ, ռեստորաններ, քիչ, բայց հիմնականում այստեղ գյուղատնտեսությունն է զարգացած։ Ինձ թվում է այստեղ туриզմն էլ զարգացած կլինի։ Այո, туриզմը այստեղ դե գյուղատնտեսության չի վերաբերում, բայց գյուղացիներին, բայց ամառվա օրերին այստեղ կանգնելու տեղ չի լինում։ Մշտապես մեքենաներ, այցելուների հոսքը չի դադարում։ Այստեղից գրեթե ողջ Հայաստանն է երևում։ Երևանը ասես բռիտ մեջ լինի, մանավանդ գիշերով եթե նայեք այս բարձունքից, ամբողջ Երևանը առջևումդ է։ Եվ ցանկացած բնակավայր երևի կարող եք գտնել այստեղից։ Եկեք մեր հայրենակիցներին խորհուրդ տանք, որ եթե ուզում են գնալ զբոսնել կամ շրջել Հայաստանով, պարտադիր այցելեն տեղեր։ Այ իհարկե խորհուրդ կտամ սրտանց, որ անպայման այցելեն տեղեր, հատկապես տեղերի եկեղեցին, որը հայտնի է իր հրաշագործ բուժումներով, այստեղ ասեմ, հիմնականում անպտղությամբ տառապողները, որոնք 18-20 տարով նույնիսկ չեն կարողանում երեխա ունենալ,
Այս եկեղեցին գործում է հրաշքներ, շատ վկայություններ կան։ Բուժվում են մարդիկ եկեղեցի այցելելով, պատարագին մասնակցելով, Տիրոջ մարմինն ու արյանը հաղորդակցվելով, այնպես որ անպայման գոնե եթե ոչ մշտապես, գոնե տարվա մեջ մի քանի անգամ պարտադիր պետք է գա։ Տեղերը փոքրիկ բնակավայր է, այստեղ բնակիչները քիչ են։ Արդյոք ունեցել է հերոսներ։ Իհարկե, տեղերը բոլոր պատերազմների ընթացքում տեղերը ունի իր հերոսների, կամավորականների ջոկատը, որոնք հենց առաջի օրերից կազմ ու պատրաստ մեկնել են ռազմաճակատ 90-ականներից շատ մասնակիցներ ունենք ազգային հերոս Պետրոս Ղևոնդյանը Պետոն, որը հենց այս նրա ծննդավայրը հենց տեղերն էր, որը զոհվեց մռավի բարձունքներում։ Տեղերում ունենք ազգային հերոս Տիրան Խաչատրյանը, ներկայիս գեներալը, նույնպես այս գյուղում է մեծացել, նրա համար էլ սա ամենասիրելի վայրն է, որ միշտ այցելում է այստեղ։ Նաև 44-օրյա պատերազմի ընթացքում Վահեն Մանասերյան, մեր հերոսը, որը նահատակվեց, նույնպես այս գյուղից էր։ Եվ շատ մասնակիցներ ու կամավորներ ունենք, որ հենց տեղերից են։ Այո, տեղերում մեծացողը չի կարող հայրենիքը չսիրել։ Տեղերը հենց ինքը հայրենիք է։ Օրնեցեք Տեր Մխիթար։ Աստված օրհնի ձեզ։ Բարի եկել տեղերի Սուրբ Աստվածածին վանք։ Եկել ենք որպեսզի բացահայտենք այս հրաշք բնակավայրը։ Այս գյուղը ծվարած է Արագած լեռան լանջին, ծովի մակերևույթից 1700 մետր բարձրության վրա են գտնվում։ Գյուղի անունը Տեղեր, ժողովուրդը կոչում է Դղեր։ Վանքի անունը Սուրբ Մարիամ Աստվածածին, իսկ գրական ժառանգության մեջ պահպանված է Տեղերի վանք անվանումը, որը նույնպես Տեղերի Սուրբ Մարիամ Աստվածածին, այսպես է։ Մարիամ Աստվածածինը կառուցվել է Վաչե Վաչուտյանի կին Մամա Խաթունի կողմից։ Վաչե Վաչուտյանը նշանակված է եղել 13-րդ դարում գավառական իշխան, իր տիրապետության տակ է եղել այդ ժամանակաշրջանում Արարատյան, Արագածոտնի, Բջնիի եւ Արմավիրի գավառները, որոնք այսօրվա մարզերն են։ Նրանք զավակ չեն ունենում երկար տարիներ, քանի որ տվյալ ժամանակաշրջանում իշխանական գահը ժառանգական էր, Մամա Խաթունը կինը ուխտ է անում, որ եթե տղա ժառանգ ունենա, ապա կկառուցի 7 հատ Սուրբ Աստվածածին անունը կրող վանք։ Առաջինը կառուցել է Սաղմոսավանքը, երկրորդը կառուցել է Հովհանավանքը, երրորդը կառուցել է Աստվածընկալի վանքը, չորրորդը կառուցել է Ապարանի տարածաշրջանի Եղիպատրուշի Սուրբ Աստվածածին վանքը, հինգերորդը կառուցել է տվել Ուշի Սուրբ Սարգիս վանքը, կողքի Սուրբ Աստվածածինը։ 6-րորդը ասում է, որ կառուցել է Կեչարիսի վանքի դիմացը գտնվող այնտեղ կա մի փոքրիկ եկեղեցի Սուրբ Հարությունը եւ Գանձասարի վանքի մի հատվածը Արցախի։ Եվ 7-րորդը կառուցել է տվել Տեղերի վանքը։ 7-րորդը երբ որ գալիս է կառուցելու, այդ ժամանակ արդեն մահացել էր Վաչե Վաչուտյանը։ Ասում է թե բազում վայրեր փնտրելուց հետո վերջապես գտա այն տեղը, ուր պիտի թաղեմ իմ ամուսնուն, որտեղից տեսանելի լինի 4 գավառները պարզ։ Այս հատվածից, այս բարձունքից, Արագածի լանջից երևում է Արագածոտնի թեմը, Կոտայքի թեմը, Արմավիրի թեմը եւ Արարատյան թեմը, այսինքն գավառները այն ժամանակաշրջանի եւ մարզերը այսօրվա։ Եվ Մամա Խաթունը նրան բերում է ամուսնուն այստեղ է թաղել տալիս եւ կարծր բազալտի քարով կառուցել է տալիս այս հրաշակերտը։ Վանքը կառուցված է մի քանի, այսպես ասած, կոմպլեքսներից, որը իր մեջ պարուրում է հարկաբաժիններ, որտեղ եղել է գրադարան, ճգնարան, աղոթարան, խոհանոց եւ այլն։ Վանքի տարածաշրջանը եւ ձորերով եւ շրջակայքով այս ամբողջը ժամանակին եղել է վանքապատկան։ Հետագայում արդեն երբ որ եկել են նոր ժամանակներ եւ վանականներ չեն եղել, գյուղը
եւ վանքապատկան այդ հատվածները տրվել են գյուղացիներին, որպեսզի ապրեն ժողովուրդը։ Փաստացի կարող ենք ասել, որ Մամա Խաթուն իշխանուհին այստեղ է թաղված եւ իր գերեզմանի վրա երևում է ծամերը, իշխանական գահը ձեռքին եւ մի ձեռքն աջ ձեռքն էլ իր սրտին այսպես փորագրված է։ Եվ այստեղ է թաղված նաեւ բուն եկեղեցու ավանդատան մեջ վանքի ճարտարապետ Աղբայրիկ Վարդապետը, որը 13-րդ դարի նշանավոր ճարտարապետներից է եղել եւ վանական է եղել եւ վարդապետ է եղել։ Երբ նշանակվել եմ այստեղ, այսպես չի եղել վանքի շրջակայքը, եղել է ավերակ վիճակ։ Թեմակալ առաջնորդի օրհնությամբ սկսեցինք մաքրման աշխատանքները կատարել, հավաքել քարերը եւ ուղակի դնել պատերի վրա, պարիսպ կառուցել։ Անհատ բարերարների նվիրատվությամբ վերակառուցվել է աստիճանները, պատերը, հողային աշխատանքներ են կատարվել, ծառեր են տնկվել, վանքն է մաքրվել, շրջակայքը մաքրվել է եւ դարձել այս Բուրաստանը, ինչին որ դուք ականատես եք լինում։ Այստեղ նաեւ եղել է մի խաչքար, որ իր մեջ պարուրել է խաչափայտից մի մասունք եւ մասունքի ծածկարանը եղել է կապտավուն քար։ Ասում է թե որ այս խաչքարին ովքեր որ ուխտի էին գալիս, ուխտավորները հպվեին այս խաչքարին, բավական էր եւ տվյալ ժամանակաշրջանի հին ժամանակների տիֆ, հազ, կապուտ հազ այս հիվանդությունները բուժվում էր։ Այդ խաչքարը ներկա պահին կա, բայց այդ կապույտ քարը եւ մասունքը չի պահպանվել, երևի թե ժամանակների ընթացքին այսպես կորսվել է։ Շրջակայքում գտնվում է Սուրբ Վրդանես վանքը, որը գտնվում է դեպի հարավ արևելք ընկած հատվածում 1700-ական թվականներին Երևանի երկրաշարժի ժամանակ հիմնահատակ փլուզվել է, մնացել է հարավային հյուսիսային պատից մի հատված եւ արևելյան պատից մի հատված խորանից։ Այդտեղ է պահվում, այդտեղ է թաղված Սուրբ Վրդանեսի մասունքը։ Սուրբ Վրդանեսը Գրիգոր Լուսավորչի ավագ որդին է եղել։ Մեսրոպ Մաշտոցը երբ հայոց գիրը ստեղծած վերադառնում է Հայաստան, նա իր հետ բերում է սուրբերի մասունքներ, ինչպես նաև Սուրբ Սարգսի մասունքը, ինչպես նաև Սուրբ Վրդանեսի մասունքը, եւ ամփոփելով Արագածի լանջերին վկայարաններ է կառուցել տալիս։ Հետագայում վանականները այդ վկայարանների վրա կառուցել են վանքեր։ Հիմա այդ վանքը, որը փլուզված է նաև, դա կոչվում է Սուրբ Վրդանեսի վանք։ Առաջն Աստված, եթե բարենպաստ պայմաններ լինեն եւ այսպես ասած օրտնաբեր հանգամանքներ ծնվեն, գուցեև օրերից մի օր այդ վանքը վերակառուցվի եւ այս Արագածի բարձունքը զարդարվի եւս այդ հրաշքով։ Կա փոքրիկ Գրիգոր Լուսավորիչ մատուռը եւ կա Սուրբ Հովանես Մկրտիչ մատուռը, որը բերվել է մի քար ցեղասպանությունից մազապուրց եղած անհատ մի պապիկ Մշո Սուլթան Սուրբ Կարապետ վանքից սելի վրա դնում է մի քար եւ բերում է ամփոփում էստեղ վրան կառուցում մի փոքրիկ մատուռ։ Հետագայում իր հարսը, որը հիմա կա, ես կուզենամ դուք անպայման խոսեք նաեւ Գյուլվար տատիի հետ, Գյուլվար տատիկը վերակառուցել է տալիս Սուրբ Հովանես Մկրտչի կամ Սուրբ Կարապետի մատուռը, այդպես է անվանում։ 3 անունն էլ կրում է, բայց ինքը ունի նաեւ 7 անուն։ Վանքի շրջակայքում, քանի որ հին փլուզված շենքեր կան, բանավոր ավանդույթներ կան, էլի ասում է, որ այդտեղ նաև Պասկևիչի զորքն է եկել բնակվել աշտարակների ներքին հատվածում եւ Պարիսպի այդ հատվածից զորային պահպանվում է միայն այս հատվածը, որը մենք անցյալ տարի վերակառուցել ենք տվել մասնակի, քարերը թափված էին եւ անխնամ վիճակի մեջ գտել ենք ձորից, հավաքել, բերել, այսպես վերակառուցել տվել։ Ներքևում հոսում է Արքաշան փոքրիկ գետը, որը սկիզբ է առնում Ամբերդից, ապա Օրգով եւ Տեղեր վարչական տարածքների միջնահատվածով հոսելով գնում լցվում է Օրգովի վերջնամասում Շաղվերդ գետի մեջ։ Արքաշան եւ Շաղվերդ վտակները միանում են իրար, հոսելով Ագարակ, Ոսկեվազ, Օշական գյուղի միջով Օշականի վերջնահատվածում լցվում է Քասախ գետի մեջ եւ հոսում է դեպի Արաքս։ Այս փոքրիկ վտակները ոռոգում են շրջակա գյուղերը եւ դաշտ դուրանները, որպեսզի
եւ անասնապահությունը զարգանա եւ կանաչ այս բնությունը կարողանանք վայելել բոլորս։ Մեզանից դեպի աջ գտնվում է Օրգով համայնքը, ներքևում գտնվում է Բյուրական համայնքը, երևում է Բյուրականի աստղադիտարանը, մեզանից ձախ դեպի հյուսիս գտնվում է Պարիս Հերունու հայլիների համակարգը, որը ժամանակին եղել է հզոր գիտական, գիտաֆիզիկայի կենտրոնը եղել, ցավոք սրտի այսօր անխնամ վիճակի է հանձնված։ Բնակլիմայական վիճակը հիասքանչ է ուղղակի, ծաղիկներով, ծառերով զարդարված այս մաքուր օդը եւ տարածաշրջանում աճող բույսերը թույլ են տալիս, որպեսզի յուրաքանչյուր անհատ այցելու ով գա այստեղ, զվարթացած, թարմացած, հիացած, օրտնված կգնա իր տուն։ Ինչպես եւ դուք, Արևիկ ջան։ Սուրբ Կարապետ մատուրն է, որը կառուցել են Կարապետ Տիգրան Պարսամյանները 2001 թվականին։ Հաղորդաշարի գլխավոր հովանավորն է F-Net Telecom ընկերությունը։ Այն առաջարկում է իր բաժանորդներին գերարագ ինտերնետ կապ, շատ հեռուստաալիքներ եւ մի շարք խելացի լուծումներ։ Սիրելի հայրենակիցներ, իսկ այժմ գնանք եւ ծանոթանանք տեղերի վարչական ղեկավար Գառնիկ Հովհաննիսյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Հովհաննիսյան, գյուղում ինչքան է բնակչության թիվը։ 193։ Մարդիկ հիմնականում ինչով են այստեղ զբաղվում։ Հողամասներով, այգեգործությամբ եւ անասնապահությամբ։ Վերջին տարիներին կասեք աշտարակ խոշորացված համայնքի շնորհիվ ինչ սուբվենցիոն աշխատանքներ են տեղի ունեցել այստեղ։ 22 թվին մենք ասֆալտապատում ենք արել մոտ 3-4000 քառակուսի։ Գերեզմանատան հանգստյան քարի տեղադրումն ա եղել իր ծածկով 24 թվի աշնանը սկսել ենք նորից ասֆալտապատում հողային գործը արել ենք հիմա նորից շարունակում ենք ասֆալտապատումը դրա հետ մեկտեղ էլ կողքերի այդ ռոռոկման ջրերի համակարգը երկաթախողովակներով անցկացնում ենք բոլոր տեղերով Բնակավայրում կա խմելու ջրի խնդիր։ Խմելու ջրի խնդիր ունենք բնակավայրում, հատկապես ամռանը, օգոստոս-սեպտեմբեր ամիսներին։ Հիմա լավ է, օգոստոս-սեպտեմբեր ամիսներին չի բավարարում ջուրը։ Բայց հիմա այս պահին խմելու ջուր են բերում մոտ 25 կիլոմետրից տեղերի Ուջանի եւ Ավանի համար։ Պարոն Հովհաննիսյան, տեղյակ եմ, որ բնակավայրում չկա մանկապարտեզ, չկա դպրոց, չկա մշակույթի տուն, իսկ տեղերի երեխաները որտեղ է կրթություն ստանում։ Այս գյուղը վերականգնված գյուղ է, 88 թվին է վերականգնվել, առաջներում ստեղ եղել է հանգստյան տներ։ Վերականգնվելուց հետո բոլորը հիմնականում Պրոշանում են ապրում, Էշմիածնում եւ Երևանում, բոլորն էլ այնտեղ են ապրում, ուղղակի ամռանը գալիս են այստեղ։ Բնակավայրում կա բնական գազ։ Չկա, բնական գազ չունենք։ Այսինքն երբևիցե չի եղել։ Չի եղել, երբևիցե չի եղել։ Լուսավորված են փողոցները։ Փողոցները մոտ 1 կիլոմետր լուսավորված են։ Քանի տնտեսություն կա այստեղ։ Տնտեսությունով մեր մոտ 90 տնտեսություն է։ Բայց հիմնական ձմռանը մի 20 տուն ապրում, ամռանը շատ են, բոլորն էլ գալիս են մոտ։ Առաջիկայում ինչ ծրագրեր ունեք, որոնք ուզում եք կյանքի կոչել։ Դե ամենակարևորը խմելու ջուրը որտեղ ասնի։ Մինչև աշնանը կունենանք արդեն։ Բոլոր բնակիչները բոլորը կունենան։ չեն բողոքի։ Չէ։ Հաստատ կունենանք նորմալ ջուր։ Գիտես, որ յուրաքանչյուր աշխատանք դժվարություն ու բարդություն ունի։ Ուզում եմ ես էլ մի քիչ չարչարվեմ։ Արևիկ ջան, այս պահին, որ մենք կանգնած ենք, այստեղ կատարվում է ասֆալտապատման աշխատանքներ եւ ռոռոկման համակարգի կառուցում։
Բոլոր գործերի համար թե ես, թե համայնքի բոլոր բնակիչները մեր շնորհակալությունն ենք հայտնում խոշորացած համայնքի ղեկավար պարոն Շահվերդյանից։ Մենք ուզում ենք, որ ավելի շատ գործեր արվի մեզ համար եւ կատարվում այդ գործերը, մենք շնորհակալ ենք իրանից։ Այո, ես եւս միանում եմ շնորհակալություններին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, քուրիկ ջան։ Ո՞նց է։ Բարև ձեզ, շատ լավ ենք, ոչինչ, ասում։ Ինչ կա չկա։ Ինչ մտնի ցուրտ, անձրև ձուն։ Մենք երբ չարչարվում ենք։ Վագին ասացի սուրճ եմ ուզում, ասաց հեսա գնամ։ Հա, փաստորեն ասել է։ Ու փաստոր։ Ապրես վա, մտածել ես։ Այ ինչ կուզենայիք, որ ձեր բնակավայրում լիներ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես եկել եմ կոնֆետ ուտեմ, կարելի է։ Կարելի է, ոչ կարելի։ Ես կարմիրը ուտեմ, կարմիր։ Պարոն Դերենիկ, մշտապես տեղերում եք բնակվում։ Տեղերում եմ բնակվում, բայց հիմա, ասենք, շաբաթը երկու անգամ գնում գալիս եմ, էջմիածին եմ մնում։ Թոմասից էլ մենք շատ գոհ ենք, որ այս ռոկման ջուրը գցեց Տրուբեկը, Աստված մի տանի։ Ես գնում եմ միջև են կողմը։ Սիրելի հեռուստադիտողներ եւ սիրելի հետևորդներ, մենք եկել ենք տեղեր բնակավայրի ամենահին բնակիչներից մեկի տուն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, աղջիկ ջան, բարև ձեզ։ Բարով ենք, չէ եկել։ Աստծո բարին, հույրն Աստծունա, բարով եք եկել։ Տեսակ եկանք ձեր գյուղ ու մեզ հետ արև բերեցինք։ Ապրեք։ 3 անձրև էր, չէ։ 3 այդքան էլ չէ, բայց ես մի 10 օր անձրևներ էր։ Դե մենք մեր կլիմայի հետ հաշտվում ենք, դա մեր կլիման է։ Մենք գիտենք մեր եղանակները։ Շատ ուրիշ բնություն ունեք։ Շատ ուրիշ բնություն ունենք, որովհետև տեղեր բառը հենց եկել է դեղաբույսական բառից։ Այսինքն մեր գյուղը ամեն մի բույսն իր դեղագործական իմաստն ունի ու շատ դեղագործերի, շատ իմաստավորված բույսեր ունենք։ Ուխայ, Անուշ, ապրեք։ Սիրելի քաղաքաբնակներ, վերջ տվեք գազավորված ըմպելիքներ խմելուն։ Եթե ուզում եք առողջ լինել, ապա եկեք տեղեր բնակավայր, փնտրեք Գյուլվար տատին եւ նա ձեզ կհյուրասիրի բնական մրգերից կամպոտներ։ Ահա, ես եմ պատրաստել իմ արդար ձեռքերով։ Ապրես դալար մնա ձեռքերը։ Կատակ եմ անում։ Օխորո, ոյ, օրոտոկ, տոկ։ Դիր շվարվես։ Ես իշտը հայ է։ Դուք ինչ կուզենայիք, որ տեղերում լիներ։ Ես տեղերում ընդհանուր առմամբ ղեկավարությունը ապրի, ամեն ինչ էլ ունենք, բացի դպրոց մանկապարտեզից, ջուրն ունենք, լույսն ունենք։ Գազ չունեք։ Գազն էլ շուտով։ Մենք հույս ունենք, էդ էլ հույս ունենք, որ 6 թվին, 2026 թվին մեր գազը կմտնի մեր գյուղ։ Մի հատ լավ բան ասեմ։ Ասա։ Տեսեք, Օրգովում բնական գազ են քաշել։ Այո։ Այն որ տարիներ շարունակ այդ գյուղում գազ չի եղել։ Ահա, դե որ Օրգով հիմնական իր տեղն էլ է տարիներ շարունակ չի ունեցել, մենք չենք բողոքում, 2 տարի հետո էլ մերեք ունենանք։ Հաստատ, որ Օրգովը գազ ունի, Որտե Օրգովը մեր գյուղի գլխով անցնում, դից հարմար արդեն մեր գյուղ բերելը գազն։ Կարևոր Օրգով հասել է գազ։ Այո, էդ էլ հույս ունենք, կարևոր հույսը վերջում է մեռնում։ Ես էլ եմ հավատում։ Հա։ Տիկին Գյուլվար, դուք բարբար ունեք։ Մենք բարբար ունենք, քանի որ ես ասենք գյուղից իջել եմ 10 տարեկանից Պրոշյան դպրոց արդեն։ Ըստ էի ծնունդ եմ ելել 10 տարեկանից, ասենք որ քանդին, ես իջա Պրոշյան։ Բարբարն այդքան շատ չեմ հիշում, բայց օրինակ խոյեցու բարբարի նման ասենք Յարստա, ինչ ես անում, ուր կեթաս, նման բառերը ասենք մեր բարբարն է, ու շատ ժամանակ օգտագործվում է մեջը, անկախ մեզանից այդ բարբարն օգտագործվում է, ինչքան էլ ձգտենք, որ մենք գրականին եթանք, մեր բարբարն օգտագործվում է բառերի մեջ։ Ունեք ավանդական ուտելիքներ, որ միայն տեղերին է բնորոշ։ Չգիտեմ տեղերին կբնորոշ թե չէ, բայց մենք օրինակ էփում ենք մասրի սոկով կոլոլակ, էփում ենք չորթնով ճաղաշ, էփում ենք ձավարով կոլոլակ, ասենք այտենց բաները, որ հիմա հազվագյուտ չեն անում։ Չկան ուղղակի հյուրասիրեմ տնական պանիր, տնական ռեժան եւ տնական հաց։ Ես որոշել եմ, հենց հարստացա, գալու եմ տեղերում
մեծ մոլ կառուցեմ, որ ամեն ինչ լինի։ Աստված մուրազը տա, բայց նախ օրը գոնը հողնար չթանգի, նոր մինչև հարստանաս։ Պես որ եթե ուզում եք միանալ ինձ, ապա գրեք։ Ես շատ ուրախ կլնեմ, որ մեր ջահելները բոլորն էլ իրանց նպատակին հասնեն ու ցանկանալը շատ մեծ բան է, եթե ուզենաս, եթե ցանկանաս կհասնես։ Ես էլ կուզենամ, որ մեր գյուղերը, մեր բնակավայրերը զարգանան, բարգավաճեն, անմխիթար վիճակում չլինեն, ամեն մեկս մեր հերթին կարողանանք ինչ-որ մի օգուտ տալ։ Օրինակ տեսեք, քաղաքապետը, վարչական ղեկավարը Ահա, կարողանում են, ասենք, ասֆալտապատման աշխատանքներ անել, ջուր քաշել, չէ, բայց ամեն ինչ իրենք չեն կարող անել։ Դե գիտես ոնց, տես քաղաքապետը, օրինակ հենց մեր քաղաքապետը, երիտասարդ, շատ հասկացող, շատ, ասենք, զարգացած, բայց դե ոնց ասես 36 գյուղի ինքը չի կարա մի անգամից բանանի, չէ։ Դա եմ ասում։ Բայց այնքան մեր քաղաքապետը լավ է, ինքը նախ առաջնահերթ տենում է որ գյուղն է շատ անմխիթար, ընդեից է սկսում։ Դա եմ ասածը, որ այն մարդը, ով որ ի վիճակի է, կարող է ինչ-որ չափով գյուղին օգուտ տալ։ Եթե ունենք արտասահմանում բնակվող հայրենակիցներ, ովքեր ուզում են իրենց ներդրումները ունենալ գյուղերի զարգացման հարցում, ապա կարող են նայել, թե որ գյուղում օրինակ վաճառակետ չկա, բերեն կառուցեն, համ իրենք կշային, համ էլ տեղում ապրող մարդիկ։ Մի հատ ունեցող, ասենք մի հատ խանութ ունենա, մենք էլ ամեն անգամ չենք վազեյսյանյան։ Սիրելիներս, այսպիսով բացահայտեցի եւս մեկ բնակավայր, դա Տեղերն է, որը պատկանում է աշտարակ խոշորացված համայնքին։ Պարոն Շահվերդյան, ուզում եմ ձեզնից մեծ շնորհակալություն հայտնել։ Ես իմ աչքով տեսա, որ այս բնակավայրը գնալով բարգավաճում է։ Շնորհակալություն եմ հայտնում մեր հաղորդաշարի գլխավոր հովանավոր F-Net Telecom ընկերությանը։ Առայժմ ուր ես այդտեղա։ Քեզ եմ ման գալիս տա ժամը։ Վայ, ես ինչ ծանոթ մեքենա էր։ Բա քոնը չի։ Այս ծաղիկները ձեզ մեր շատ սիրելի հեռուստադիտողներ։